Բարևձե՛ս։ Ինչպես խոստացել եինախորտեսանյութում, իրավագիտakis Քահակած հերնական հաղորդաշարի асоրվա թողարկման խոսել եմ պայմանագրային աշխատանքի փուլերի մասին։ Պայմանագրային աշխատանքի վերջնական նպատակն է պայմանագրային գործիքակազմի եւալ իրավական միջոցների օգնությամբ հասնել ընկերության բիզնես գործունեության առավելագույն արդյունավետությանը։ Հաղորդար պայմանագրային աշխատանքը բաժանում են տրամաբանային իրար հաջորդող մի քանի փուլերի։ Այժմ ձեր ուշադրությունը կներկայացնեմ դրանցից հիմնականները։ Առաջին նախապատարաստական փուլ։ 2-րդ պայմանագրերիըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Մեջեռոտ փողը նպատակունի որոշելու ընկերության պայմանագրային աշխատանքի ուժեղ եւ ցուլ կողմերը, որոնք հիմ կհանդիսանան հետագայում կատալոգորձելու աշխատանքներ ու բարձրացնելու դրանց արդյունավետությունը։ Պայմանագրեր կազմելու, դրանք ստուգելու եւ ռիսկերը գնահատելու անհրաժեշտության դեպքում վստահաբար կարող եք դիմել Aveus փաստաբանական գրասենյակ։ Շնորհակալություն։